Շողակաթի եթերում մշակութային ազդագիրն է, բարև ձեզ։ Հուլիսի 8-ին Արամ Խաչատրյան համերգասրահում հանդիսավոր արարողությամբ մեկնարկեց Ոսկե ծիրան 15-րդ միջազգային կինոփառատոնը։ Ընդհանուր առմամբ այս տարի փառատոնային ծրագրում 150 ֆիլմ է ընդգրկված։ Այս օրերին ծիրանային տոնի շուրջ են համախմբվել շուրջ 200 տեղացի և արտասահմանյան կինոգործիչներ։ Հուլիսի 8-ին սկսվեց Ոսկե ծիրան միջազգային կինոփառատոնի բերքահավաքը։ Տարին կինոփառատոնի համար հոբելյանական է։ Արդեն 15 տարի Ոսկե ծիրանը Հայաստանի մշակութային կյանքի անբաժան մասնիկն է։ Փառատոնի շուրջ ձևավորված տրամադրությունը, մթնոլորտը, հետաքրքրությունը չի մարել այս տարիների ընթացքում, վստահեցնում է փառատոնի տնօրեն Հարություն Խաչատրյանը։ Եթե առաջին տարիներին 1-2 հայկական ֆիլմ կար փառատոնի ծրագրում, այժմ արդեն 25-ից 26, նույնիսկ այն դեպքում, երբ ոչ բոլոր ֆիլմերն են ընդգրկվում։ Կամ եթե նախկինում 1000-ից 1500 հանդիսատես ունեին, այսօր 45-ից 50 000 մարդ է դիտում փառատոնային ֆիլմերը։ Անցած դժվարին ճանապարհ, անցած փոքրատիվ ֆիլմեր, անցած փոքրատիվ հանդիսատես, այսօր մենք ունենք շատ մեծ հանդիսատես, ունենք հրաշալի ծրագիր, ունենք հրաշալի ժյուրի, և ունենք հյուրեր, որոնք աշխարհի ամեն մի անկյունում նույնիսկ նրանցից մեկը մեծ պատիվ կբերեր։ Մշակույթի նախարար Լիլիթ Մակունցն էլ փաստում է, Ոսկե ծիրանն այսօր տարածաշրջանի կարևորագույն միջազգային մշակութային իրադարձություններից է և իր ուրույն տեղն ունի համաշխարհային կինոքարտեզի վրա։ Այն հանգամանքը, որ այս տարի ոչ միայն հոբելյանական է Ոսկե ծիրանի համար, այլև ունի հատուկ ծրագիր ֆրանկոֆոնիայի նվիրված, նշանակում է, որ մենք նաև կինոփառատոների միջազգային քարտեզի վրա ունենալու ենք մեր ուրույն տեղը, և այս առումով արդեն իսկ կարծում եմ ոտք մեկնել ենք և պիտի շարունակենք նույն տեմպով։ Հայկական գլխավոր կինոմիջոցառման տոնական իրարանցումն սկսվեց երեկոյան։ Արամ Խաչատրյան համերգասրահի առջև հայ և օտարերկրացի հյուրերի համար կարմիր գորգ էր փռվել։ Կինոփառատոնի բացմանը ներկային երկրի նախագահ Արմեն Սարգսյանը, վարչապետ Նիկոլ Փաշինյանը, պետական այլ պաշտոնյաներ։ Ամռան կեսին մայրաքաղաքում սկսվում է տոնական աշխուժությունը։ Երևանում են կինոաշխարհում հայտնի ճանաչված կինոգործիչներ։ 15-րդ հոբելյանական Ոսկե ծիրանի պաշտոնական բացումն ու մեկնարկն ազդարարված է։ Փառատոնն, ինչպես ամեն տարի, այս անգամ էլ ժյուրիի լավ կազմ է հավաքել, ասում է Ոսկե ծիրանի նախագահը։ Խաղարկային ֆիլմերի ժյուրին այս տարի նախագահում է կրկնակի Օսկարակիր, Կաննի միջազգային կինոփառատոնի մրցանակակիր, իրանցի ռեժիսոր Ասխար Ֆարհադին։ Հանձնաժողովի կազմում են նաև եվրոպական կինոշուկայի նախագահ Բեկի Պրոպսը, ռուս ռեժիսոր Բորիս Խլեբնիկովը, ֆրանսահայ կինոռեժիսոր Վալերի Մասադյանը։ Վավերագրական ֆիլմերի ժյուրիի նախագահը նշանավոր կինոռեժիսոր Ճաոլյանն է։ Ժյուրիի կազմում են ռեժիսոր սցենարիստ Ալեքսեյ Վախրուշևը, լիտվացի ռեժիսոր և պրոդյուսեր Աուդրյուս Թոնիսը, ռեժիսոր և պրոդյուսեր Բեն Վան Լիսհաութը, ֆրանսիահայ կինոռեժիսոր Թամարա Ստեփանյանը։ Այս տարի փառատոնը կունենա 15 տարբեր խորագրեր կրող ազդագրեր, որոնցից յուրաքանչյուրը ներկայացնում է փառատոնի պատմությունը, ձեռքբերումներն ու մարտահրավերները։ Այս տարի նոր արտադրական ծրագիր են նախաձեռնել։ Գայֆ Պրո կինոյի զարգացման հարթակը մասնակիցներին հնարավորություն կընձեռի հուլիսի 9-ից 13-ը Երևանում հանդիպել հրավիրված միջազգային պրոդյուսերների, ֆինանսավորողների, կինոֆոնդերի, ստուդիաների և փառատոների ներկայացուցիչների հետ և ստեղծել համատեղ արտադրության և համագործակցության հնարավորություններ կինոնախագծի կամ աշխատանքային փուլում գտնվող ֆիլմի համար։ 80-ամյա հոբելյանների կապակցությամբ հարգանքի տուրք մատուցվեց Ներսես Հովանիսյանին, Ալբերտ Մկրտչյանին և Արավահունուն։ Փառատոնի ավանդույթի համաձայն Շառլ Ազնավուրի անվան հրապարակում տեղադրվեցին նրանց պատվո աստղերը։ Փառատոնի հոբելյանի առիթով այս տարի տեղի կունենան մի շարք ցուցահանդեսներ, այդ թվում ֆրանկոֆոն երկրների կինոն ծրագրում ընդգրկված ֆիլմերի ազդագրերի, կինոփառատոնի պատմությունը ներկայացնող պաստառների, փխրուն խմբակային միջազգային ժամանակակից արվեստի ցուցահանդեսներ։ Հոբելյանական փառատոնի պատվավոր հյուրերն են կինոռեժիսորներ Դարեն Արանովսկին, Ջանֆրանկո Ռոզին, Ուլրիխ Զայդլը և Շոն Բեյքերը։ Կլինի նաև հատուկ ծրագիր նվիրված ռեժիսոր Դավիթ Սաֆարյանի 65-ամյակին։ Հ
Հենց միջոցառման մեկնարկի օրը հանձնվեց Ոսկե Ծիրանի ամենահեղինակավոր պարգևը՝ Փարաջանովյան թալերը։ Այս տարի մշակույթի նախարար Լիլիթ Մակունցն այն շնորեց հայտնի ռեժիսոր, պրոդյուսեր և սցենարիստ Դարեն Արանոցկին։ Հետահայաց ցուցադրություններն այս տարի ընդգրկում են համաշխարհային ճանաչում ունեցող կինոռեժիսորի, նաև Ջանֆրանկո Ռոզիի ֆիլմերի ընտրանը։ Արոնովսկին մրցանակը ստանալիս պատմեց, որ ակամայից դարձել է վարդավարի մասնակից, երկու անգամ հասցրել էր ջրվել, ռեժիսորը պատրաստված էր եկել։ Ինչպես միշտ, այս տարի ևս կլինեն վարպետության դասեր անվանի կինոգործիչների հետ։ 7-օր շարունակ մայրաքաղաքը կապրի կինոյով, Մոսկվա կինոթատրոնում, կինոյի տանը, սինեմաստարում, երևանյան գիշերներ Պողոսյան պարտեզներում կցուցադրվեն փառատոնային ֆիլմերը։ Ոսկե Ծիրանը նախընտրում է հատկապես այնպիսի ֆիլմեր, որոնցում ներկայացված են զանազան էթնիկ, ազգային խմբեր, տարբեր կրոններ, սովորական և հայտնի մարդկանց առօրյա կյանքը, նրանց հոգսերն ու ուրախությունները։ Իդեպ, այս տարի ֆիլմերը կցուցադրվեն նաև Գյումրու Հոկտեմբեր կինոթատրոնում։ Անուշ Առաքելյան, Վրամ Խանամիրյան, մշակութային ազդագիր։Գորիսում Զանգեր հուշարձանի բացմամբ հուլիսի 7-ին ասարարվեց Գորիսը 2018-ի ԱՊՀ մշակութային մայրաքաղաք միջպետական ծրագրի մեկնարկը։ Այն միավորել է ԱՊՀ 8 երկրից 150 մասնակիցների։ Ծրագրի բացման միջոցառումները, որ 2 օր տևեցին, բավական հագեցած և բազմազան էին։ Գերյուսի, Գորես, Հին Կյորես, Կյուրիս, տարբեր ժամանակներում տարբեր կերպ են անվանել Գորիսը։ Տեղանվան հիմքում ընկած են գոր, ժայր և էս լինել հնդեվրոպական արմատները, այսինքն ժայրոտ տեղ։ Եվ իսկապես բարձր ապարաժները, քարանձավները, ձորերն ու կիրճերը յուրօրինակ հմայք են հաղորդում քաղաքի բնապատկերին։ Գորիսում քիչ չեն նաև ձեռակերտ հուշարձանները։ Այս քարակերտ կոթողը կոչվում է Զանգեր և կառուցվել է 4 ամսվա ընթացքում։ Նախաձեռնությունը Գորիսի քաղաքապետարանինն է, իսկ ճարտարապետը Սևադա Զաքարյանն է։ 1986 թվականին էլի իմ նախագծով քաղաքի Երևան Գորիս մայրուղու վրա Արեմցյան կողմից կառուցվել էր նմանատիպ մի կառույց, որը քանդվել էր 96-97 թվականներին։ Ու գորիսցիները, սիրելով այդ կառույցը, նոր քաղաքապետի առաջ խնդիր էին դրել, որ անպայման վերականգնվի այդ կառույցը, բայց մտածեցինք, որ այն կառուցվի նոր վայրում, այսինքն Արցախի Սյունիքին կապող մայրուղու վրա։ Զանգեր հուշարձանի բացմամբ ազդարարվեց Գորիսը 2018-ի ԱՊՀ մշակութային մայրաքաղաք միջպետական ծրագրի մեկնարկը։ Ներկա էին մշակույթի նախարար Լիլիթ Մակունցը, ԱՊՀ երկրների պաշտոնական և ստեղծագործական պատվիրակություններ, հյուրերին դիմավորեցին ազգային երգ ու պարով։ Ռուսաստանի Դաշնության նախագահի միջազգային մշակութային համագործակցության հարցերով հատուկ ներկայացուցիչ Միխայել Շվիդկոյը ասաց, որ ծրագրի շնորհիվ Գորիսում նույնպես կակտիվանա տեղական մշակութային կազմակերպությունների գործունեությունը։ Ակտիվ համագործակցություն կսկսվի ինչպես նախարարության, այնպես էլ տարբեր ֆոնդերի հետ։ Երբ որևէ քաղաք հրճակվում է մշակութային, տեղական իշխանությունները փորձում են մշակույթի հետ կապված արդյունավետ և բարձրորակ ենթակառուցվածքներ ստեղծել։ Իսկ մեր ԱՊՀ մշակութային մայրաքաղաքի ֆոնդը փորձում է մշակութային այնպիսի միջոցառումներ անցկացնել, որոնք կհետաքրքրեն քաղաքացիներին։ Միջոցառումների ցանկում նաև Արտեքսպո ժամանակակից արվեստի, արհեստագործության և ձեռարվեստի ցուցադրություն տոնավաճառն էր Գորիսի Գրիգոր Տաթևացու անունը կրող հրապարակում։ Տեղադրված շուրջ 20 տաղավարներում իրենց մշակութային արտադրանքը ներկայացրին Հայաստանի մարզերն ու միջոցառմանը մասնակցող ԱՊՀ 8 երկրները։ Գորիսը վերածվել էր մշակութային հարթակի, որտեղ հաղորդակցության, փոխճանաչման և համագործակցության ձևավորման համար ամեն հնարավորություն ստեղծված էր։
Մենք բերել ենք Ռուսաստանի մասին պատմող լուսանկարներ Սանկտ Պետերբուրգի Ռոսֆոտո թանգարանից։ Այս նկարները անվանի նկարիչ Միխայել Նիկիտայի գործերն են, և դուք կարող եք տեսնել Ռուսաստանի խոշոր քաղաքները, Մոսկվայի, Սանկտ Պետերբուրգի բնությունը, քաղաքային կյանքը, ճարտարապետությունը, տարբեր եղանակներին։ Դա իրի կոչվող կազմակերպություն ունենք Ռխզստանում, որը զբաղվում է թաղիքի պատրաստման աշխատանքներով։ Այս ամենը կանանց ձեռքով արված գործեր են, և մենք էլ արտադրանքը հանում ենք դրսի շուկա, որ կանայք կարողանան գումար վաստակել։ Ունենք թաղիքից պատրաստված խաղալիքներ, շարֆեր, հագուստ, պատյաններ հեռախոսների համար։ Տեղյակ եմ, որ Հայաստանում նույնպես զբաղվում են թաղիքագործությամբ։ Այս իմաստով նմանություններ ունենք, մշակութային մեր կապը շատ լավն է, և դա աստված, որ դուք նույնպես գաք Ղրղզստան։ Հրապարակի մի հատվածում գորիսեցիները ԱՊՀ ազգային պարերի բացօթյա ֆլեշմոբն էին դիտում, իսկ մյուս կողմում Սեն Հովանիսյանի հին և նոր գորիս ալբոմի շնորհանդեսն էր ընթանում։ Անգլերեն և ռուսերեն երկլեզու ալբոմը 1000 օրինակով տպագրել է ՆՀԱՊԵՏ հրատարակչությունը։ Գրքում Գուրգեն Պարոնյանի, Զավեն Սարգսյանի, Պողոս Պողոսյանի և այլ լուսանկարիչների տարբեր տարիների աշխատանքներն են։ Հարագի տարօրինակ ձևով ներկայացնում է հին գորիսի պատմությունը, պատմամշակութային արժեքները, բայց ափսոսում եմ, որ քիչ է ուսումնասիրված, խորությամբ չի ուսումնասիրված, կան բավականին հրաշալի աշխատություններ, Լևոն Դալիշանն է և շատ մարդիկ են անդրադարձել, բայց հատկապես իմ ուշադրությունը գրավեց մշակութային ժառանգությունը։ Երկու օր Գորիսը գրական էր, երաժշտական, ցուցահանդեսային և փառատոնային։ Գորիսեցիներն ընդունեցին բազմաթիվ տեղացի և օտարերկրյա հյուրերի, ներկայացան ավանդական խոհանոցով, կենցաղով, արհեստներով, արվեստներով։ Գորիսը 2018-ի ԱՊՀ մշակութային մայրաքաղաք ծրագրի պաշտոնական բացման հանդիսավոր արարողության ժամանակ տեղացիներին շնորհավորեցին Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարը, ԱՊՀ պատվիրակության ներկայացուցիչները։ ԱՊՀ մշակութային մայրաքաղաք դառնալու հավաստագիր փոխանցվեց, ինչպես նաև կատարվեց նամականիշի պաշտոնական մարմին։ Поздравляем! Спасибо большое! Գորիս культурная столица СНГ 2018! Պաշտոնական բացման արարողությանը հաջորդեց ԱՊՀ սիմֆոնիկ նվագախմբի համերգը։ Հատուկ Գորիսը 2018-ի ԱՊՀ մշակութային մայրաքաղաք ծրագրի համար ստեղծված նվագախմբում Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկի երաժիշտների հետ ելույթ ունեցան Ռուսաստանի, Ուզբեկստանի, Ղազախստանի, Մոլդովայի, Բելարուսի, Ղրղստանի, Տաջիկստանի, Թուրքմենստանի երաժիշտները։ ԱՊՀ սիմֆոնիկ նվագախումբը ղեկավարում էր Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր Էդուարդ Թոփչյանը։ Մարի Խաչատրյան, Տիգրան Մինասյան, մշակութային ազդագիր։ Նախորդ շաբաթ ՆՓԱԿ-ում անցկացվեց մշակութային ֆորում։ Մասնակիցները մշակութային դաշտին մտահոգող ընդհանուր խնդիրներ են քննարկել։ Ֆորումը կայացել է բաց հարթակի ձևաչափով։ Յուրաքանչյուր մասնակից հնարավորություն է ունեցել առաջարկով հանդես գալ, մասնակցել քննարկումներին։ Ֆինանսների բաշխում, հարկային արտոնություններ և բարեփոխումներ, մշակույթը հովանավորել, թե ֆինանսավորել։ Մշակութային ֆորում քաղաքացիական նախաձեռնության նպատակն էր բաց հարթակի ձևաչափով հյուրընկալել մշակույթի խնդիրներով մտահոգ անհատների, կազմակերպությունների և խմբերի վերհանելու դաշտի ընդհանուր անելիքները։ Աշխատանքային խմբերի բաժանված արվեստաբանները, արվեստագետները, քննադատները, համադրողները, մենեջերներն ու լրագրողները մշակութային նոր օրակարգ էին քննարկում։ Արվեստային խմբերը, նախագծերն ու կոլեկտիվները միշտ տարապում են ֆինանսների բացակայությունից, քննարկում էին խմբերից մեկում։ Դա քրոնիկական հիվանդություն է, որ մի քանի պատճառ ու բազում հետևանք ունի։ Նախ իսկապես ֆինանսները քիչ են, երկրորդը լավ չեն ենթարկվում շրջանառության։ Հիմնական պատճառը մշակութային արտադրության տեսակավորումն է, կարծում է արվեստի քննադատ համադրող Նազարեթ Կարոյանը։ Մշակութային արտադրությունը տեսակավորված չի, կա ակնհայտ երեք արտադրության երեք ոլորտ, մեկը դա
մշակութային այդպես ստեղծարար ինդուստրիան է կամ շոու բիզնեսը այդպես մի բան, որը մի տեսակի ֆինանսավորում է ընդհանրում, ֆինանսավորման ակունքներ, երկրորդ տեսակը քննադատական փորձարարական ստեղծագործությունն է, արվեստը, որը մեկ այլ տեսակ, եւ երրորդը մշակութային ժառանգություն, կրթություն, որը երրորդ տեսակ։ Մենք կարծում ենք, որ այս վերջին տեսակը դա պիտի լինի հանրային բյուջեի հաշվին, այսինքն կառավարություն, մշակութային նախարարություն, երկրորդը պիտի լինի դրա համար ստեղծված հատուկ հիմնադրամներ, այսինքն քննադատական էքսպերիմենտալ արտադրության համար, եւ երրորդը կրեատիվ ինդուստրիայի հետ կապված, պիտի սա ընդհանրապես կապ չունենա այդպես բանի հետ, գրանտային համակարգի հետ, այսինքն հիմնադրամների եւ ոչ էլ հանրային փողերի հետ, բյուջեի հետ, այլ պետք է ինքնաֆինանսավորվի։ Աշխատանքային մեկ այլ խմբում քննարկում էին, թե ըստ էության ով եւ ինչպես պետք է կառավարի մշակութային դաշտը։ Մշակութային ժառանգության պահպանություն եւ արվեստային գործընթացների ձևավորում սրանով կարծես զբաղվում է պետությունը, այսինքն մշակութի նախարարությունը։ Սակայն իմաստունի արդյոք գերատեսչական այդպիսի հսկա ինստիտուցիոնալ կառույց պահել, դա էլ մի առանցին խնդիր է։ Աշխատանքային խմբի քննարկումը հիմնականում վերաբերում էր լայն առումով պետություն մշակույթ հարաբերություններին, այսինքն պետությունը ոչ չափով եւ ինչ մեխանիզմով պիտի մասնակցի մշակութային արտադրանքի ստեղծմանը, տարածմանը եւ մշակութային ժառանգության պահպանմանը։ Հնչեցին շատ տարբեր կարծիքներ, ամենածայրահեղից եւ ինտրիգայինից փակել մշակույթի նախարարությունը, մինչեւ ավելի կոնստրուկտիվ ինչպես վերակառուցել եւ վերակազմակերպել այդ գործընթացը։ Իրականում մշակութային դաշտում լուրջ խզումներ են առաջացել հաստատությունների եւ գործում դերակատարություն ունեցող տարբեր մշակութային հանրույթների միջև, կարծում են կազմակերպիչները։ Ֆորումի մասնակիցների մեջ կան բազմաթիվ անկախ խմբավորումներ, որոնք ակտիվ գործունեություն են վարում, բայց այդ գործունեությունը շատ անգամ կարող է նույնիսկ չերևալ մշակութային համայնապատկերում, որովհետեւ մշակութային իրականության տարբեր անկալման ապարատներ են գործում, կա այդպես ասած պաշտոնական անկալման ապարատը եւ կա այն իրական մշակութային դաշտը, որը որ ձևավորում է նոր տեսլական, ձևավորում է նոր տեսակի գիտելիք, բայց այդ գիտելիքը նույնպես ոչ մի կերպ չի կարողանում տեղավորվել գործող կրթական ինստիտուցիոնալ համակարգերի մեջ։ Հերմինե Հակոբյան, Վրամ Խանամիրյան, մշակութային ազդագիր։ Արամե պատկերասրահը նորաբաց ցուցահանդեսով նշեց հիմնադրման 15-ամյակը։ Ներկայացվեց 3 տասնյակ ժամանակակից արվեստագետի շուրջ 75 աշխատանք, գեղանկար և քանդակ։ Պատկերասրահը այս տարիների ընթացքում համագործակցել է տասնյակ արվեստագետների հետ և ամուր թիմ ստեղծել։ Հիմնադրումից ի վեր պատկերասրահի նպատակն է եղել հանրահրչակել ժամանակակից ստեղծագործողներին, կազմել հայ արտի կերպարվեստում տեղի ունեցող գործընթացների և զարգացումների ամբողջական պատկերը։ Պատկերասրահի տնօրինությունը համոզված է, որ այստեղ ձևավորվել է արվեստագետների ուժեղ և մնայուն կազմ, որոնց արվեստն արժանի տեղ է գրավում հայ մշակույթի տարեկրության էջերում։ Մեր շուրջն ենք միավորել շատ հայտնի գեղանկարիչների, նրանց արվեստը ցածրվում է նաև հայ ժամանակակից արվեստի թանգարանում, ազգային պատկերասրահում, տարբեր հեղինակավոր ցուցասրահներում, այսինքն մենք մեր բուն խնդիրը կատարել ենք, կարողացել ենք ստեղծել հզոր թիմ, և այդ հզոր թիմով համատեղ աշխատանքով կարողացել ենք որոշակի դեր խաղալ հայ արվեստի մասսայականացման, ժողովրդականացման գործում։ Հիմնադրման 15-ամյակի առիթով պատկերասրահում ներկայացվեցին Ռոբերտ Էլիբեկյանի, Սարգիս Համալբաշյանի, Էմիլ Գազազի, Վահան Ռումելյանի, ժամանակակից այլ նկարիչների և քանդակագործների աշխատանքներ։ Նրանցից յուրաքանչյուրը վառ ու ինքնատիպ անհատականություն է, որի արվեստը հնարավոր չէ շփոթել այլ հեղինակի հետ, ասում է թանգարանի տնօրենը։ Սա ամբողջապես նոր հավաքածու է, հիմնականում վերջի 2-3 տարվա աշխատանքներ են։ Արվեստի տարբեր ուղղություններ են, այսինքն մենք ներկայացնելով այս նոր մեր հավաքածուն խնդիր ենք դրել որոշակի պատկերացում տալու հայ ժամանակակից կերպարվեստում տեղի ունեցող պրոցեսների, զարգացումների մասին, և կարծում եմ, որ մեզ դա հաջողել է։ Բրոնզաձույլ քանդակներս են ներկայացված տարբեր չափսի,
տարբեր ոճերի փորձել եմ ներկայացնել եւ նաեւ շատ ուրախ եմ որ այստեղ ցուցադրվում եմ տարբեր ճանաչված նկարիչների եւ քանդակագործների կողքին։ Արամե պատկերասրահի գործունեության կարևոր ուղղություններից է հայ արվեստին նվիրված պատկերագրքերի հրատարակումը, որով արվեստագետները ճանաչում են ձեռք բերում միջազգային հարթակներում։ 15 տարվա ընթացքում պատկերասրահը լույս է ընծայել 21 պատկերագիրք, կազմակերպել թեմատիկ, անհատական եւ խմբակային բազմաթիվ ցուցահանդեսներ Հայաստանում եւ արտերկրում, ներկայացրել հայ գեղանկարիչների արվեստը միջազգային հեղինակավոր արտեքսպոներում։ Սուսանա Պետրոսյան, Հարություն Տոլանյան, Մշակութային ազդագիր։ Ամեն տարի հոկտեմբերին մեր մայրաքաղաք Երևանը նշում է իր ծննդյան օրը։ Ավանդույթի համաձայն այդ արդիվ տարբեր միջոցառումներ են անցկացվում։ Նկարիչների միությունը որոշել էր հուլիսի 7-ին ներկայանալ հավաքական ցուցահանդեսով նվիրված Էրեբունի Երևանի հիմնադրման 2800-ամյակին։ Փողոցներ, որ արդեն չկան, շենքեր, որոնց տեղում հիմա բարձրահարկեր են, երթևեկություն, շտապող մարդիկ, աղմուկ, կտավներում Երևանն է իր հին ու նոր փողոցներով, երևանցին իր առօրյա հոգսերով։ Հայաստանի նկարիչների միությունը որոշել էր ավելի վաղ ակնկալ մատուցել քաղաքի տոնին, կազմակերպելով նկարների հավաքական ցուցադրություն։ Գունապնակի միջոցով նկարիչները խոսում են մայրաքաղաքի մասին, հայտնում իրենց մտահոգություններն ու սերը արդեն 2800-ամյա Երևանի հանդեպ։ Նկարիչների միության նախագահ Կարեն Աղամյանը երիտասարդ տարիքից իր նկարներում հաճախ է անդրադառնում քաղաքային թեմային։ Այս ցուցահանդեսին ներկայացրել է իր սերը մեծ քաղաքում ստեղծագործությունը։ Կողքից շատ ուրիշները, ով այցելում է Երևան, նախանձով են նայում մեզ, ասում են՝ «Էս ի՞նչ գեղեցիկ քաղաք ունեք, էս ի՞նչ հետաքրքիր քաղաք ունեք, էս ի՞նչ ջերմ քաղաք ունեք»։ Ու ես նկատել եմ, որ շատ շատերս երևանցիներս այդ բանը այդքան չենք նկատում, ինչքան դրսի աչքերին են տեսնում։ Արտիկում ծնված, բայց ողջ գիտակցական կյանքը մայրաքաղաքում անցկացրած նկարիչ Շահեն Ասլանյանն իրեն երևանցի է համարել։ Իմ նկարը հենց մեր իմ արվեստանոցի մոտից առավոտյան այդպես միանգամից տեսա, առավոտ շուտ տնից արվեստանոց գնալուց և այդպես էքսպրոմպտ արեցի։ Երևանին մայրաքաղաքային որակ հաղորդող տարերն է սիրում նկարչուհի Անուշ Եղիազարյանը եւ առաջին հերթին Երևանի քաղաքային ճարտարապետությունը, ճարտարապետականային բոլոր կառույցները, որոնք մինչ օրս կանգուն են։ Սիրում է նաեւ երևանյան կրթական ու մշակութային օջախները, բայց ցավում է, որ Երևանն օրեցօր կորցնում է իր դիմագիծը, գեղագիտական հմայքը։ Մի կողմից շատ հաճելի է, հա, որովհետեւ ամեն ինչ գտնվում է Պարարաձև զարգացման մեջ եւ ոչ միայն մեր պարագայում։ Պարզապես ցանկալի է, որ որոշակի փոփոխություններ անպայման կատարվեն, հաշվի առնելով ուրեմն մասնագետ ճարտարապետներին, այո, հա, նկարիչներին, որպեսզի ավելի գրագետ լինի եւ հաճելի։ Երբ նախորդ դարի 20-ականներին Թամանյանը հանձն առավ Գավառական բնակատեղին դարձնել քաղաք, նրա նախագծի հիմքում հենց մշակութային Երևանի տեսլականն էր։ Քաղաքն առաջին հերթին մշակութային տարածք է, որը թելադրում է մշակութային որակ ու նորմ, ասում են նկարիչները։ Անուշ Արաքելյան, Հարություն Տոլանյան, Մշակութային ազդագիր։ Հունիսի 22-ից հուլիսի 3-ը նկարիչների միությունում գործում էր Հայաստանի Հանրապետության վաստակավոր նկարիչ, մանկավարժական համալսարանի կերպարվեստի ամբիոնի վարիչ Կարեն Աղամյանի անհատական ցուցահանդեսը։ Նկարչի երևանյան անհատական վերջին ցուցահանդեսը 7 տարի առաջ է տեղի ունեցել։ Կարեն Աղամյանն առավել հաճախ ցուցադրվում է արտերկրում։ Ցուցահանդեսի փակումից ժամեր առաջ է սրահում Կարեն Աղամյանն իր գործերի հետ է։ Արդեն մեկ շաբաթ է վրձինը ձեռքը չի վերցրել, նոր գործ չի սկսել։ Ասում է, անհատական ցուցահանդեսը խորհելու, արածը վերաիմաստավորելու առիթ է։ Ներկայացված 80 գործերը յուղաներկ են, հիմնականում վերջին շրջանի աշխատանքներ, բայց ստեղծագործական ուղին ամբողջական ներկայացնելու համար ցուցադրել է նաև առաջին գործերից։ 9-10 տարեկանում արված այս գործը Կարեն Աղամյանի առաջին յուղաներկ գործն է։ Ի դեպ, այս տարիքում արված նկարչի գործերը մանկական միջազգային մի քանի մրցույթներում մրցանակների ու պարգևների են արժանացել։ Եթե դիտեք այս ցուցահանդեսը, կնկատեք մի քանի տարբեր կարծեսություններ, սա եւ ժամանակահատվածի մասին է խոսում, եւ իմ գուցե իմ բնավորության, որ ես դժվարանում եմ միայն մի ուղղության վրա կենտրոնանալ։ Ազգային հերոս Մոնթե Մելքոնյանի դիմանկարը ցեղասպանության թեմայով արված գաղտ աշխատանքը ցուցահանդեսից հետո կրկին կվերադարձվեն Շուշիի պատկերասրահ, որտեղից բերվել էին։
տարիներ առաջ այս գործերը հեղինակն ինքն է նվիրել պատկերասրահին։ Մոնթեն ստեղծվել է 2011 թվականին։ Գիտեք, այն սենգերպարն է, որը ամեն մի հայ պետք է օրինակ վերցնի Մոնթեին իր կենսագրությունով, իր մտածելակերպով, իր արարքներով, մեր ազգի պարծանքն է։ Գիննի փրեվբնության կատարյալ և առեղծվածային էակ, ինչպես այս ցուցահանդեսի, այնպես էլ առհասարակ նկարչի ներշնչման աղբյուրն է նրա խորհրդածության և փիլիսոփայության առանցքը։ Մինչև Երևանյան ցուցահանդեսը հունիս ամսին, Կարեն Աղամյանը անհատական ցուցահանդեսներ է ունեցել նաև Ուկրաինայում, Ֆրանսիայում։ Լուսինե Բալյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։ Հայմանուկներն ու պատանիներն օրերս հանդիպեցին Մկստանի ամենասիրված բնակիչներից մեկի Ջերոնիմո Ստիլտոնի հետ։ Ծանոթացան հայտնի հրատարակչի մանկական գրքերի շարքի երկրորդ գրքին։ Հրատարակիչ գրող Ջերոնիմո Ստիլտոնի գրքերի շարքն այնքան մեծ հաջողություն չեր ունենա, եթե լիներ միայն ժամանցային։ Հաճախ նա շատ գեղեցիկ կերպով է նկարագրում գրքերի հանդեպ ունեցած իր սերը, որն աշուշտ չի կարող չփոխանցվել նաև երեխաներին։ Իմ անունն է Ստիլտոն, Ջերոնիմո Ստիլտոն։ Կարծում եմ, որ ես միանգամայն նորմալ մարդ եմ, ավելի ճիշտ մուկ, հրատարակիչ եմ, իմ հրատարակչությունը լույս է ինձ ծայում մկների կղզու ամենահայտնի օրաթերթը, կրծողի արձագանքը։ Ջերոնիմո Ստիլտոնն ապրում է Մկստանում, կրծողի արձագանքը ամսագրի գլխավոր խմբագիրն է, իսկ ազատ ժամանակ գրքեր է գրում իր արկածների մասին։ Նրա հեղինակած գրքերը 2000 թվականից ի վեր հրատարակում է Միլանի PM-ի հրատարակչությունը Ջերոնիմո Ստիլտոն շարքով։ Խոսող մկան մասին պատմող արկածային գրքերի շարքը արագ սիրվեց պատանի ընթերցողի կողմից և կարծ ժամանակում դարձավ համաշխարհային բեսթսելեր։ Գրքերը նախատեսված են 6-ից 12 տարեկան երեխաների համար։ Ջերոնիմո Ստիլտոնը մեծ սեր է վայելում նաև մեր երկրում։ Պարզվում է, հայմանուկները լրագրող և հրատարակիչ մկան մասին գիտեն գրեթե ամեն ինչ։ Ջերոնիմո Ստիլտոնը չի սիրում ռոք երաժշտություն, սիրում է դասական երաժշտություն, գրքեր, խոհանոց։ Այնքան լավ լրագրող է, որ ծանրաբեռնված է աշխատանքով ու չի հիշում նույնիսկ ինչ է ստորագրել, ինչ չի ստորագրել։ Սկզբից ինձ թվում է, որ Ջերոնիմո Ստիլտոնը մարդ է, կենդանի չէ, բայց պարզվեց, որ ինքը մուկ է, ինձ ի հանդիպումը իմ համար շատ հետաքրքիր էր։ Շատերն արդեն ծանոթ են Ջերոնիմո Ստիլտոն մանկական գրքերի շարքի առաջին «Իմ անունն է Ստիլտոն, Ջերոնիմո Ստիլտոն» գրքին։ Հրատարակիչ մուկն այս հանդիպման ընթացքում ներկայացրեց իր երկրորդ «Նոստրա Մկնուսի» խորհրդավոր ձեռագիրը հրատարակությունը։ Գրքերի գունագեղ նկարազարդումները կենթանացնում են պատմությունները։ Մկնիկն իր իսկ օրինակով ներկայացնում է շատ կարևոր արժեքներ. սեփական վախերը հաղթահարելու կարողությունը, ուրիշների թերություններն ու մշակութային տարբերություններն ընդունելը, ուսման հանդեպ հետաքրքրությունը, համամարդկային խաղաղությունը, ընկերությունն ու սերը։ Ջերոնիմոն սովորեցնում է, որ իրական ուրախությունը ունեցածը գնահատելու մեջ է, այլ ոչ թե չունեցածը փափագելու։ Ջերոնիմոն նույնիսկ իր հակառակորդներին է հարգանքով վերաբերվում և ազնիվ է նրանց հանդեպ։ Թշնամիների կողմից վիրավորանքները նա ընդունում է իբրև իր համբերատարությունը զարգացնելու առիթ։ Շարքի բացասական կերպարները ներկայացվում են իբրև չար և դժբախտ էակներ, որոնց պետք չէ նմանվել։ Չնայած որ գլխավոր հերոս Մկնիկը նույնիսկ արտաքնապես հերոսի տեսք չունի և գրեթե ամեն ինչից վախենում է, նրան միշտ հաջողվում է հաղթել, հաղթահարել դժվար իրավիճակները և հասնել նպատակներին։ Ջերոնիմո Ստիլտոնը երեխաների հետ հանդիպեց զանգակ հրատարակչության հրավերով ամառային ընթերցանություն մանկապատանեկան ծրագրի շրջանակում։ Զանգակն այս ծրագիրն իրականացնում է արդեն 5 տարի, փորձելով դպրոցահասակ երեխաների հոգում ընթերցանության հանդեպ սեր արտահայտել։ Ծրագրում ընդգրկված են շուրջ 3 տասնյակ և ավել գիրք, երեխան ձեռք է բերում մեկիկ մեր գործընկեր գրախանութներից և փոխանակման սկզբունքով հնարավորություն է ստանում ամռան 3 ամիսների ընթացքում ընթերցելու շուրջ 3 տասնյակ և ավել գրքեր։ Ծրագրի կազմակերպիչները երեխաներին խորհուրդ տվեցին միանալ արկածասեր հերոսներին, գրքերի հենց առաջին էջերից սկսել երևակայական ճամփորդությունը, ամռան ընթացքում մասնակցել շնորհանդեսների, գրական հանդիպումների, փոքրիկ բեմականացումների ու խաղ վիկտորինաների, իսկ իտալիա այդ ժամանած պատվավոր հյուրը Ջերոնիմո Ստիլտոնը վստահեցնում է, որ հանգստի լավագույն միջոցը բոլոր ժամանակներում եղել և մնում է ընթերցանությունը։ Անուշ Արաքելյան, Հարություն Տոլանյան, Մշակութային ազդագիր։ Այսպիսին էր Մշակութային ազդագրի այսօրվա թողարկումը։
մշակութային նոր հերոսներով և պատմություններով կհանդիպենք արդեն 7 օրից։ Ստեսություն։